Երբ ես Իտալիայում հարց տվեցի, արդյոք ձեր ծնողները ունեն իրավունք տանից հետևելու երեխաներին, իրենք ապշահարվեցին եւ ասացին, որ երկրում դա քրեորեն պատժելի արարք է։ Եվ մեկնաբանեցին ինչու, ինչին ես լիարժեքորեն համաձայն եմ։ Ասացին, չէ՞ որ դուք միայն ձեր երեխային չեք նայում, դուք նայում եք նաև մեկ ուրիշի երեխային։ Արդյոք դուք ստացել եք նրա ծնողից այդ թույլտվությունը իր երեխային հետևելու, կամ արդյոք դուք ունեք այդ մանկավարժի թույլտվությունը իրեն ցանկացած դիրքում հետևելու։ Արդյոք դուք ունեք այն ներառականության խնդրով երեխայի ծնողի թույլտվությունը, որը գտնվում է խմբում, բայց որի ծնողը չի ուզում բարձրաձայնել այդ մասին, եւ գուցե նրա վարքը տեսնելը ձեր կողմից իր ծնողին հաճելի չէ։ Իհարկե, այս ամենը հասկանալու համար պետք է ունենալ համապատասխան գիտակցական մակարդակ,